Էպիկենտրոն լրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո։ Շարունակվում է Իտալիայի Հանրապետության նախագահ Սերջո Մատարելայի պետական այցը Հայաստան։ Նրա գլխավորած պատվիրակությանն այսօր ընդունել է Հայաստանի վարչապետը։ Զրուցակիցները քննարկել են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող տարբեր, այդ թվում տնտեսության, պաշտպանության և հումանիտար ոլորտներում գործակցությանը վերաբերող հարցեր։ Անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտությանը, վարչապետ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Իտալիային։ Այդ հարցում հավասարակշիռ դիրքորոշում ցուցաբերելու և ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների ջանքերին աջակցություն ցուցաբերելու համար։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ Հայաստանը շահագրգռված է հիմնախնդրի խաղաղ և պատրաստ է շարունակել ջանքերը բանակցային գործընթացում։ Սերջո Մատարելան իր հերթին նշել է, որ այսուհետ ևս Իտալիան շարունակելու է իր հավասարակշռված քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում, այդ թվում ԵԱՀԿ-ում նախագահության ընթացքում։ Իտալիայի նախագահը վստահեցրել է, որ իր երկիրը կներդնի հնարավոր ջանքերը ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության շրջանակում հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորմանը հասնելու համար։ Նա ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի կարող ունենալ ռազմական լուծում և հավելել, որ այն միայն քաղաքական է։ Այս առումով Փաշինյանը և Սերջո Մատարելան կարևորել են տարածաշրջանում կայունության ամրապնդումը և Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերի միջև ակտիվ երկխոսությունը և խաղաղության մթնոլորտի ձևավորումը։ Հայաստանի վարչապետը և Իտալիայի նախագահը մտքեր են փոխանակել նաև Հայաստան-ԵՄ հարաբերությունների հետագա զարգացման շուրջ։ Սերջո Մատարելան վստահեցրել է, որ կներդնի բոլոր ջանքերը, որպեսզի Իտալիայի խորհրդանուն հնարավորինս շուտ վավերացնի Հայաստանի և Եվրամիության միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Ուրախ եմ ձեզ ողջունել մի իրավիճակում, որը ընդունված է անվանել Նոր Հայաստան։ Մենք շատ կարևոր և պատմական ժողովրդավարական ճեղքում ենք ունեցել մեր երկրում և հույս ունեմ ձեր այս ընթացքում զգացել եք լավատեսության և էնտուզիազմի այն շունչը, որ այսօր գոյություն ունի։ Կրկին անգամ թույլ տվեք ողջունել ձեզ։ Մեր ժողովուրդներին միմյանց կապում է ամուր բարեկամությունը և մենք անհրաժեշտ ենք համարում Իտալիայի և Հայաստանի գործընկերության էլ ավելի զարգացումը։ Հայ և իտալացի ժողովուրդները համարվում են հնագույն քաղաքակրթության ներկայացուցիչներ, ինչը հանդիսանում է երկկողմ կապերի խթանման լավ հիմք։ Իսկ մինչև այդ Իտալիայի առաջնորդ Հանրապետության Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին և ծաղիկներ խորնանալ էր անմար կրակի մոտ։ Սերջո Մատարելան հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին կից բուրակում նաև ծառետ ընկել նվիրված ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնուհետև երկու երկրների նախագահների մասնակցությամբ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է մշակութային ժառանգության պահպանման հայ-իտալական կենտրոնը։ Սերջո Մատարելան Արմեն Սարգսյանին պարգևատրել է Իտալիայի Հանրապետության բարձրագույն պարգևով մեծ խաչի ասպետ ժապավենակիր շքանշանով։ Իտալիայի նախագահ Սերջո Մատարելան պետական այցի երկրորդ օրը ծանոթացավ հայ ժողովրդի պատմության ցավոտ էջերից մեկի՝ հայերի ցեղասպանության մանրամասներին։ Նա դստել Լաուրա Մատարելայի Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի և տիկին Նունե Սարգսյանի ուղեկցությամբ ծիծեռնակաբերդում հարգանքի տուրք մատուցեց ցեղասպանության ժամանակ զոհված հայերի հիշատակին։ Նրանք ծաղկեպսակ դրեցին հուշակոթողին և ծաղիկներ խոնարհեցին անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Նախագահներ Սարգսյանն ու Մատարելան Երևանիների պուրակում մի քանի րոպե շարունակ զրուցեցին։ Հայաստանի նախագահը կարճ բայց բովանդակալից ներկայացրեց այն, ինչ տեղի ունեցել 1915 թվականին Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ։ Պատմության արդեն ծանոթ Իտալիայի նախագահը Երևանի տնկեց ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հիշողությունների պուրակում։ Հայաստանի ազգային պատկերասրահում երկու նախագահների մասնակցությամբ բացվեց մշակութային ժառանգության պահպանման հայ-իտալական կենտրոնը։ Այն ապացույցն է, որ երկու ժողովուրդները միմյանց կապված են մշակութային թելով։ Կօգտագործվի Հայաստանում եղած ներուժը կօգնել միջազգային փորձագետները։ Արդյունքն էլ կլինի հուշարձանների ուսումնասիրման, վերականգնման, պահպանման և օգտագործման նոր սարքավորումներով ենթակառուցվածքի ստեղծումը։ Այս կենտրոնի առկայությունը Հայաստանում էլ ավելի է ամրապնդելու հայ-իտալական մշակութային կապը։ Վերջին տարիներին հայ-իտալական մշակութային հարաբերությունները նոր վերելք են ապրում։ Իտալիայի արտաքին գործերի նախարար Էնզո Մուավերոն շեշտում է, այսպիսի կենտրոն բացվելու հնարավորություն հաճախ չի ընձեռվում։ Մշակույթը երկրները և ազգերը կապող արդյունավետ տար է։ Այն արտահայտում է նյութականացումը մեր ապրելակերպ, ասում է Էնզո Մուավերոն։
Հայ եւ իտալացի ժողովուրդների բարեկամությունը հիմնված է հին անտիկ մշակութային արմատների վրա։ Այդ կապը հեռավոր ժամանակներից է սկսում, բայց մեր սրտերը մոտ են։ Մենք գործակցում էինք Հին Հայաստանում եւ Հռոմում։ Մենք առաջին քրիստոնյա ժողովուրդներից ենք, որոնց ընդհանուր արմատներն են իրար կապում։ Ինչը եւ թույլ է տալիս տեսնել ներկան եւ նայել ապագային ընդհանուր հոգով։ Հայ-իտալական մշակութային ժառանգության պահպանման կենտրոնը ասվածի ապացույցն է։ Պոլոնիայի համալսարանի մոտ 15 մասնագետ մշտապես կգտնվի Հայաստանում, իսկ 9 հայ կվերապատրաստվի Իտալիայում, սակայն նպաստի մշակութային ժառանգության պահպանման հայ-իտալական կենտրոնի զարգացմանը։ Արամ Արարատյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ոչ պրոարեմտյան, ոչ պրոռուսական է, մենք պրոհայկական ենք։ Ֆրանսիայի միջազգային ռադիոյին տված հարցազրույցում ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հավելելով, որ Հայաստանում շարունակվում է հեղափոխությունը։ Նա այս մասին խոսել է ի պատասխան լրագրողի հարցին, թե նախկինում լինելով լրագրող, ընդդիմադիր գործիչ եւ ակտիվիստ, ինչպես է իրեն զգում պետական պաշտոնյայի դերում թավշյա հեղափոխությունից հետո։ Ընդհանրապես հեղափոխությունները հիմնված են ընտրության վրա՝ կանգնել ինչ որ պահի, թե շարունակել այն։ Հայաստանի դեպքում մարդիկ էին, որ որոշեցին, թե ես ինչ պիտի անեմ։ Ես հասկացա, որ եթե փորձեմ միայնակ որոշել իմ ապագա քայլերը, մարդկանց հուսախապանելու վտանգի արջև կկանգնեցնեմ։ Այսօր մենք շարունակում ենք հեղափոխությունը, մենք բարձրացրել ենք խնդիրներ եւ մենք այստեղ ենք դրանք լուծելու համար, ասել է Փաշինյանը։ Նա վերահաստատել է իր մտածումները, որ Հայաստանում իշխանապողությունը չի կրում միջազգային համատեքստ եւ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորները շարունակում են մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ էլ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, բայց դա չի նշանակում, թե բանակցային գործընթացում պետք է հանդես գա վերջինի փոխարեն։ Այդ իսկ պատճառով կարևոր է, որ Արցախը լինի բանակցային գործընթացի լիակատար մասնակից։ Ես կարծում եմ, որ խնդրի կարգավորման հիմնական խոչընդոտը ոչ այնքան կախարդական բանաձևի բացակայությունն է, որքան բանակցային գործընթացից կողմերից մեկի բացակայությունը։ Եթե Բաքուն իսկապես ուզում է, որ հակամարտությունը կարգավորվի, պետք է հետաքրքրված լինի, որ Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցային սեղան, նշել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Օրվա մյուս իրադարձությունների մասին, եթե թուրքական իշխանությունները համապատասխան ազդակներ ուղարկեն, որ նրանք պատրաստ են առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել Հայաստանի հետ, հայկական կողմը կդիտարկի այդ ազդակները, այսօր հրավիրված ասուլիսում ասել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը։ Այս պայդերությամբ մենք թուրքական իշխանություններից ազդակներ չունենք։ Հակառակը Թուրքիայի նախագահի եւ արտգործնախարարի Ադրբեջանում հնչած հայտարարությունները լրիվ հակառակն են ասում։ Այսինքն, որևէ ազդակ, ակնարկ կամ ուղերձ, թե Թուրքիայի իշխանությունները պատրաստ են առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել, սահմանը բացել մենք չունենք, ասել է Տիգրան Բալայանը։ Նա անդրադարձել է նաև արտաքին քաղաքականության մի շարք օրակարգային հարցերին։ Մարտի 1-ի գործով մեղադրվող Յուրի Խաչատուրովը դեռևս ՀԱՊԿ գլխավոր քարտուղարն է, քանի դեռ խորհուրդը որոշում չի կայացրել փոխարինման վերաբերյալ, տեղեկացնում է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը։ Հայաստանը գործընկերներին առաջարկել է սկսել փոխարինման գործընթաց։ Հայկական կողմի քաղաքականությունը ելնում է այն սկզբունքից, որ չվնասի ՀԱՊԿ-ի հեղինակությունը։ Մենք շահագրգռված ենք, որ կառույցը շարունակի իր բնականոն աշխատանքը, ասում է Բալայանը։ Թե ով կփոխարինի, ինչպես կփոխարինի, ինչ ժամանակահատվածում դա տեղի կունենա, դա արդեն քննարկումների եւ կոնսենսուսով կայացվելիք որոշման հարց է։ Մտադրություն կա կազմակերպելու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Հաստատվել է Փաշինյանի մասնակցությունը սեպտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բացման շաբաթվա աշխատանքներին ընդհանուր քննարկումներին։ Կունենա մի շարք երկկողմ հանդիպումներ, մենք արդեն աշխատում ենք այդ երկկողմ հանդիպումների վրա, որոնց շարքում հնարավոր է լինի նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարի եւ Հայաստանի ղեկավարի հանդիպումը։ Այս պահիդրությամբ ես չեմ կարող հաղորդել, որ նման վերջնական պայմանություն ձեռք է բերված։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հնարավոր հանդիպման մասին Տիգրան Բալայանը հիշեցնում է, որ վարչապետ Փաշինյանն իր հարցազրույցներից մեկում վերահաստատել է նման հանդիպում անցկացնելու պատրաստակամությունը։ Այստեղ պետք է ելնենք այն իրողությունից, որ հանդիպումն ինքնանպատակ չէ, այն պետք է բովանդակություն ունենա։ Բովանդակությունը դա կարող է լինել պայմանությունների ձեռքբերում կամ նախորդ պայմանությունների վերահաստատում, այսինքն Հայաստանի նախորդ իշխանությունների հետ, մասնավորապես Վեննայի, Սանկտպետերբուրգի եւ Ժնևի գագաթաժողովներին ձեռքբերված եւ վերահաստատված պայմանությունների վերահաստատում, որը հնարավորություն կստեղծի ապահովել այնպիսի պայմաններ, որ խաղաղագործընթացում առաջընթաց արձանագրվի։ Հայաստանը շարունակում է հետամուտ լինել Սլովակիայից Ադրբեջան սպառազինությունների ապօրինի փոխանցման հարցին։ Հայկական կողմն այդ հարցը երկկողմ խողովակներից բացի բարձրացրել է նաև ԵԱՀԿ շրջանակում, նկատի ունենալով, որ Սլովակիան նախագահելու է ԵԱՀԿ-ում։ Խնդրահարույց է ցանկացած զենքի մահաբեր սպառնության մատակարում Ադրբեջանին, հաշվի առնելով Ադրբեջանի անկանխատեսելի արտաքին քաղաքականությունը, հաշվանելով Ադրբեջանում
մարդու իրավունքների խայտառակ վիճակը, որ այդ զենքը կարող է օգտագործվել ոչ միայն պոտենցիալ այսպես արտաքին հակառակորդների դեմ, այլ սեփական բնակչության դեմ։ Հայաստանը կարևոր է համարում հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան հատվածում հրադադարի ռեժիմի դիտարկման անցկացումը։ Վերջին շրջանում այդ հատվածում Ադրբեջանի կողմից իրականացված սադրիչ քայլերի համար հայկական կողմը դիմել է Անջեյ Կասպրչիկի գրասենյակին, սակայն Ադրբեջանը դիտարկումը կազմակերպելու համաձայնություն չի տվել։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Վարդան Բոստանջյանն այսօր մանդատը վայր դնելու դիմում է ներկայացել ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանին։ Պատգամավորի մանդատից հրաժարվելու պատճառը առողջական խնդիրներն են, հայտարարել է ծառուկյան խմբակցության քարտուղար Վահե Ենֆիադյանը։ Նա հորդորել է լրատվամիջոցներին այլ ենթատեքստեր չփնտրել, ընդգծելով, որ Վարդան Բոստանջյանը շարունակում է մնալ իրենց լավագույն գործընկերներից մեկը։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում Վահե Ենֆիադյանի հայտարարությունը ամբողջությամբ։ Լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տեղեկացնում են, որ ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Վարդան Բոստանջյանն այսօր հրաժարականի դիմում է ներկայացրել։ Հաշվի առնելով մամուլում շրջանառվող տարբեր ասեկոսներն ու հրաժարականի անիրական դրդապատճառները, տեղեկացնում են, որ մեր գործընկերոջ այս քայլն ունի բացառապես անձնական պատճառ։ Առողջական խնդիրների պատճառով պարոն Բոստանջյանը պատգամավորական մանդատը վայր դնելու որոշում է կայացրել։ Այդ մասին կարող եք տեղեկանալ անձամբ իրենից։ Պարոն Բոստանջյանն արդեն իսկ հանդիպման ընթացքում այդ մասին տեղեկացրել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանին։ Երկարատև բուժման անհրաժեշտության պայմանավորված պարոն Բոստանջյանն այս փուլում առավելապես սեփական առողջության վերականգնման նպատակով նման որոշում է կայացրել։ Մեզ համար նա շարունակում է մնալ մեր լավագույն գործընկերներից մեկը։ Ծառուկյան խմբակցությունը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը շուտապույտ ապաքինում են մաղթում Վարդան Բոստանջյանին։ Հորդորում եմ լրատվամիջոցների իմ հարգելի գործընկերներին այլ ենթատեքստեր չփնտրել։ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման որոշման դեմ բողոքի ներկայացումը հետաձգվել է մինչև օգոստոսի 1-ը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման որոշման դեմ բողոքը վերաքննիչ դատարան կներկայացվի օգոստոսի 1-ին, կեսօրից հետո։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Արամ Օրբելյանը Արմենպրեսի հետ զրույցում ասել է, որ բողոքի ներկայացումը հետաձգվել է, այն այսօր չի ներկայացվի տեխնիկական պատճառներով պայմանավորված։ Հարցին, թե ինչ տրամադրվածություն ունի Ռոբերտ Քոչարյանը, Օրբելյանն ասել է, որ ունի նորմալ տրամադրվածություն, մարզվում է։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն այսօր ընդունել է Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկին։ Հանդիպան ընթացքում նախարարը դեսպանին ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող ընդհանուր իրավիճակն ու իրադրությունը Արցախյան և ադրբեջանական հակամարտ ուժերի շփման գծում և հայ-ադրբեջանական պետական սահմանին։ Քննարկվել է նաև ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների հետ կայացած նախորդ հանդիպումից ի վեր տեղի ունեցած զարգացումները։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է օլիմպիական խաղերի մրցանակակիր, աշխարհի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի միակ յոթյակի չեմպիոն, ռուս լեգենդար գեղասահորդուհի Մոսկվայի տարածաշրջանային դումայի պատգամավոր Իրինա Սլուցկայային։ Հայոց նախագահը բարձր է գնահատել Իրինա Սլուցկայայի թողած ժառանգությունը համաշխարհային սպորտի պատմության մեջ, ընդգծելով, որ դա ոգեշնչման հրաշալի օրինակ է երիտասարդ մարզիկների համար։ Ռուս հռչակավոր մարզուհին ասել է, որ անչափ տպավորված է մարզաշխարհի նկատմամբ հայոց նախագահի ցուսաբերած հոգատար վերաբերմունքից։ Նրա գնահատմամբ այդպիսի անձնվեր գործունեությունն է, որ բարձրացնում է Հայաստանի վարկանիշը համաշխարհային սպորտում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է օլիմպիական խաղերի մրցանակակիր, աշխարհի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի միակ յոթակի չեմպիոն Իրինա Սլուցկայային։ Ռուս լեգենդար գեղասահորդուհին սպորտը թողնելուց հետո ռուսական առաջին ալիքում աշխատում է որպես մարզական տեսաբան, նաև Մոսկվայի տարածաշրջանային դումայի պատգամավոր է։ Գագիկ Ծառուկյանին նա դիմեց ինչպես սպորտսմենը սպորտսմենի։ Շատ հաճելի է այստեղ լինել։ Ես շատ եմ լսել ձեր մասին, ինչպես սպորտսմենը սպորտսմենի, պարոն Ծառուկյան։ Տեղյակ եմ, որ դուք ինքներդ էլ մարզական բավականին տպավորիչ կարիերա եք ունեցել։ Այսօր էլ համատեղելով ձեր մարզիկի փորձն ու հզոր առաջնորդի ունակությունները, հաջողությամբ ղեկավարում եք Հայաստանի սպորտը։ Ջերմ ու բարեկամական զրույցի ընթացքում Գագիկ Ծառուկյանը նշեց, որ իր համար մեծ պատիվ է Հայաստանում հյուրընկալել տիտղոսավոր գեղասահորդուհին։ ՀԱՕԿ նախագահը բարձր գնահատեց Իրինա Սլուցկայի թողած ժառանգությունը համաշխարհային սպորտի պատմության մեջ, ընդգծելով, որ գեղասահորդուհու փառահեղ ուղին ոգեշնչման հրաշալի օրինակ է երիտասարդ մարզիկների համար։ Շնորհակալ եմ, ինձ նույնպես հաճելի է, որ հանդիպեցինք, ծանոթացանք։ Տպավորիչ է ձեր նվաճած մեդալների քանակը։ Աշխարհի և Եվրոպայի բազմակի չեմպիոն, օլիմպիական խաղերի կրկնակի մրցանակակիր լինելը շատ
շատ բան է նշանակում, քանի որ ոչ ոքի հենց այնպես ոսկե մեդալներ չեն տրվում։ Հարկավոր է նվիրում կամ քյուշ հաղթանակի նկատմամբ ձգտում։ Միայն այդ դեպքում է մարզիկը հնչեցնում իր երկրի պետական օրներքը բարձրացնում դրոշը։ Այդ հպարտության զգացումը ոչինչ հետ փոխարինել հնարավոր չէ, այնպես չէ։ Միանշանակ այդպես է պարոն Զարուկյան, պատվո հարթակի ամենավերին աստիճանի հասնելը հսկայական բարդություններ եւ ամենօրյա աշխատանք է ենթադրում, բայց հաղթանակի պարգևած երջանկության ռոպեները ոչինչի հետ չես համեմատի։ Սպորտը թողնելուց հետո ես այդպես էլ չկարողացա գտնել սպորտին լիարժեք փոխարինող որևէ այլ զբաղմունք։ Թատրոնում աշխատեցի, ֆիլմերում նկարահանվեցի, հիմա էլ պատգամավոր եմ, բայց պետք է խոստովանեմ, որ ոչ մի զբաղմունք չի պարգևում այնպիսի մեծ էմոցիաներ, ինչպես սպորտը։ Ռուս հռչակավոր Մարզուհին նշեց նաև, որ քաջատեղյակ է հայկական սպորտի ձեռքբերումների ու նվաճումների մասին։ Իրինա Սլուցկայան խոստովանեց, որ անչափ տպավորված է մարզաշխարհի նկատմամբ ՀԱՕԿ նախագահի վերաբերմունքից։ Ձեր անձնվեր գործունեության և ներդրած ահռելի ջանքերի շնորհիվ վերջին տարիներին Հայաստան անունը պատվով է հնչում ամենահեղինակավոր մրցաշարերում, նշեց գեղասահորդուհին, հատուկ շեշտելով, որ համաշխարհային սպորտում Հայաստանի վարկանիշը շնորհիվ Գագիկ Ծառուկյանի շեշտակիորեն աճել է։ Իսկապես անգնահատելի է ձեր ներդրումը հայրենական սպորտի զարգացման գործում։ Գիտեմ, որ վերջերս ձեր ըմբիշները լուրջ հաջողություններ ունեցան։ Այս օրերին նաև ծանրամարտիկներն են մեդալներ նվաճում։ Ինձ համար մեծ պատիվ է հանդիպել և ծանոթանալ ձեզ հետ, քանի որ ես շատ լավ եմ պատկերացնում, թե ինչ է սպորտը և ինչ ահռելի ջանքեր են անհրաժեշտ լավ արդյունքներ գրանցելու համար։ Շնորհավորում եմ ձեզ վերջին մարզական նվաճումների համար, որոնք վստահաբար չէին արձանագրվի, եթե չլիներ ձեր շարունակական և հոգատար վերաբերմունքը հայկական սպորտի նկատմամբ։ Այո, մենք հիմա պատրաստ ենք դիմավորել մեր ծանրամարտիկներին, ովքեր 18 ոսկե մեդալ են բերում Միլանում ընթացող պատանիների Եվրոպայի առաջնությունից։ Հայկական սպորտի առաջխաղացումը և մեր մարզիկների նորանոր մրցասպառեզներ դուրս գալը մշտապես եղել է և շարունակելու է մնալ իմ անձնական հոգացության ներքո։ Եթե կա հաստատակամություն, հավատ և աշխատասիրություն, ապա Օլիմպոսի անգամ ամենավերին բարձունքին կարելի է հասնել։ Հանդիպման ընթացքում Գագիկ Ծառուկյանը և Իրինա Սլուցկայան քննարկեցին համատեղ ծրագրեր իրականացնելու տարբերակներ։ ՀԱՕԿ նախագահը վերահաստատեց, իր կողմից պատրաստ է ներդնել բոլոր ջանքերը երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր նախաձեռնությունները կյանքի կոչելու համար։ Կլինեն դրանք Հայաստանում վարպետության դասեր կազմակերպելը կամ փորձի փոխանակման այլ միջոցները։ Ռուս գեղասահորդուհին մեծ ոգևորությամբ արձագանքեց Գագիկ Ծառուկյանի հայտնած պատրաստակամությանը, նշելով, որ ամեն անգամ Հայաստան այցելելիս նոր ծրագրեր է նախագծում։ Ահարոն Հայրապետյան, Հովհաննես Քյուրքչյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հյուսիսային ավտոկայանից ավտոբուսներով ուղևորների և ուղեբեռների միջպետական կանոնավոր փոխադրումներ իրականացնելու համար այսօր անցկացվել է կազմակերպությունների ընտրության մրցույթ։ Մասնակցության հայտ են ներկայացրել ուղևորափոխադրող 24 կազմակերպություն, հայտարարվել է 70 երթուղի, որոնցից մեկը Իրանի Իսլամական Հանրապետություն, մյուսը Վրաստան, հիմնական ուղղությունները դեպի Ռուսաստանի Դաշնություն և Ուկրաինային։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի տեղակալը, փոխադրումների քաղաքականության բաժնի պետը և գնահատող հանձնաժողովի անդամները տեղում ծանոթացել են մրցույթին մասնակցող տրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակին, ուղևորասրահին և արտաքին տեսքին։ Նախարարության գնահատող հանձնաժողովի ներկայացրած արդյունքներից հետո մեկ շաբաթվա ընթացքում կհայտարարվի, թե որ կազմակերպությունները որ երթուղիներն են սպասարկելու։ Մրցույթի ընթացքին հետևել է Արթուր Հակոբյանը։ Ուղևորափոխադրում դեպի Ռուսաստանի Դաշնություն հիմնականում ամենամեծ խնդիրը այդ հերթերն է։ Մաքսատան աշխատողները լավ չեն աշխատում, դրա համար հերթ առաջանում։ Նիժնի Նովգորոդ են գնում, Օրենբուրգ են գնում, Մոսկվա, տարբեր ուղություններով են գնում։ 4 ժամի վարորդն է քշում, 4 ժամ հանգստանում է երկրորդ վարորդն է քշում։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կանոնավոր փոխադրումներ իրականացնելու համար հայտարարված մրցույթին Եվրասիա ուղևորափոխադրող և բեռնափոխադրող կազմակերպությունը երկու ուղղության համար ներկայացրել է ժամանակակից և բոլոր չափանիշներին համապատասխան 4 ավտոբուս։ Մոտ 2 տարի շարունակ կանոնավոր ուղևորափոխադրումներով ենք զբաղվում և սպասարկում ենք Երևան-Մոսկվա երթուղին։ Միանշանակ սպասարկում ենք բարձր որակով, ուղևորների նկատմամբ բարձր որակի մատուցումը արվում, ու ես որպես ընկերության հիմնադիր և տնօրեն շատ գոհ եմ իմ վարորդերից և տեխնիկան, որ մանավանդ լուրջ պահում են, ամեն ինչ նորմալ է մեր մոտ։ Կանոնավոր փոխադրումներ իրականացնելու համար հայտարարված մրցույթին մասնակցում է 24 կազմակերպություն։ Մրցույթի երթուղու հիմնական ուղղությունները դեպի Ռուսաստանի Դաշնություն և Ուկրաինա է։ Երթուղիների մեջ մեկական ուղղությունը
դեպի Վրաստան ու Իրանի Իսլամական Հանրապետությունը, որի համար ներկայացվել է 1 հայտ։ Իրանի երթուղին սպասարկելու համար արդյոք 1 կազմակերպության մասնակցությունը չի խաթարում մրցակցային կարգը։ Մենք չունենք փոխադրող, հայկական կողմը այսպես ասած չունի հետաքրքրվածություն, հիմնական փոխադրումները կատարվում են Իրանից, այսինքն իրանցիներն են հաճախում Հայաստան, ու այդպես պատճառով 1 հոգի է դիմել ու դա նորմալ է։ Վրաստանից ես, եթե չեմ սխալվում, 2 հոգի տրանսպորտային միջոցի բարելավում են կատարելու, այսինքն ոչ թե մրցույթը իրենք ունեն, հա, այդ իրավունքը, բայց տրանսպորտային նոր հարմացում է տեղի ունենալու։ Մրցույթի մյուս պահանջներին համապատասխանելու և 40 միավոր հավաքելու դեպքում հաղթող կազմակերպությունները օրենքի դաշտում կիրականացնեն կանոնավոր ուղևորափոխադրումներ։ Մենք ռեգուլյար հանդիպում ենք, թե ոչ կանոնավոր փոխադրողների հետ ենք հանդիպել, թե կանոնավոր փոխադրողների, այսպես ասած, հանրային քննարկում կազմակերպելով, եւ ի վերջո եկել ենք այս եզրանգմանը, որ սա ամենաճիշտ տարբերակն է։ Պարտավորվածություն կա միջազգային համաձայնագրի շրջանակներում, որ պետք է համապատասխան ավտոկանների հետ պայմանագրեր կնքեն, որպեսզի ինչպես Հայաստանի Հանրապետությունը, այնպես էլ Ռուսաստանի Դաշնությունը աշխատեն արդեն ավտոկաններից։ Հայաստանը թույլ տվություն է տալիս ռուսական փոխադրողին, իսկ Ռուսաստանի Դաշնության տրանսպորտ նախարարությունը թույլ տվություն է տալու հայկական փոխադրողին։ Այսինքն մենք այսօր պարտավորված ենք ընտրել այնպիսի փոխադրող, որպեսզի կարողանանք հետագայում նրա համար ստանալ կանոնավոր փոխադրման թույլ տվություն։ Նախարարի տեղակալի խոսքով, այսպես կկարգավորվի ոլորտը եւ տարիներ շարունակ ոչ կանոնավոր փոխադրումներ իրականացրած կազմակերպությունները այլևս չեն բողոքի։ Նախարարության գնահատող հանձնաժողովի անդամները տեղում ծանոթացան մրցույթին ներկայացված տրանսպորտային միջոցների վիճակին։ Գնահատում ենք արտաքին տեսքը եւ ուղևորասրահը, նաեւ լրացուցիչ, եթե լրացուցիչ բա ուղևորասրահի հարմարադասություն կա, նաեւ էլ։ Այս փուլում գնահատում ենք ելևոր էլ։ Երկրորդ փուլում արդեն ավելանում է այլ պարամետրը, իրա վերջնական արդյունքում 40 միավորները հաղթարած մասնակիցը ճանաչում է հաղթում։ Եթե տրանսպորտային միջոցը լրիվ նոր արտադրության է, ինքը այդ մասով կստանա 10 միավոր։ Եթե վարորդ ունի 10 տարվա աշխատանքային ստաժ, ինքը կստանա համապատասխանաբար 10 միավոր, եւ այդպես նվազելով իջնում է։ Մի մեխանիզմ է ձևավորված, որ տարբեր կոմպոնենտներից բաղկացած, եթե տրանսպորտային միջոցը, եթե, չգիտեմ, վարորդի աշխատանքային փորձը, եթե տարբեր այդ գործոնները, որոնք որ ես մի փոքր առաջ նշեցի, չապահովի ընկերությունը, համապատասխանաբար շեմը չի հաղթահարի եւ նրան չի թույլատրվի կանոնավոր ուղևորափոխադրմամբ զբաղվել։ Մրցույթի ընթացքում գնահատվում են նաեւ վարորդի աշխատանքային փորձը, տրանսպորտային միջոցի շահագործման եւ արտադրման տարեթիվը, տեխնիկական վիճակն ու սպասարկման հնարավորությունները։ Գնահատող հանձնաժողովի տրամադրած արդյունքներն ամփոփելուց հետո տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը մեկ շաբաթից պաշտոնապես կհայտարարի, թե որ կազմակերպությունները մրցույթով հայտարարված որ երթուղիներն են սպասարկելու։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Կրկին հազանգում են Լիդիան Արմենիա ընկերությունից հայտարարելով, որ անվերահսկելի իրավիճակը ամուսարի տարածքում հղի է անկանխատեսելի հետևանքներով։ Հիշեցնենք, որ 3 ամուսարի ծրագրի տարածքում եւ ծրագրի սահմաններից դուրս բռնկված սրդեհը մի քանի ժամ ընթացքում հաջողվել է մարել արտակարգ իրավիճակների նախարարության հրշեջների եւ նրանց հետ ամուսարի շինարարական տարածք մտած Լիդիան Արմենիա ընկերության աշխատակիցների ջանքերով։ Հրդեհի բռնկման պատճառները դեռևս անհայտ են եւ հաշվարկված չէ հնարավոր վնասի չափը։ Այս մասին հայտնում է Լիդիան Արմենիա ընկերությունը, ավելելով, որ հրդեհի ժամանակին հայտնաբերելու եւ չկանխարգելելու պատճառով այն բավականին տարածվել էր եւ կարող էր դառնալ լուրջ բնապահպանական աղետ շրջական միջավայրի կենսաբազմազանության ոչնչացման առումով։ Լիդիան Արմենյան հիշեցնում է, բազմիցս զուշացրել է պատկան մարմիներին, որ փակ ճանապարհների պատճառով չի վերահսկում իրավիճակը տարածքում եւ հնարավոր են տարբեր կարգի արտակարգ իրավիճակներ։ Հրդեհներ են ոչ միայն Հայաստանի տարածքում, այլև հարևան երկրներում։ Վրաստանի արտակարգ իրավիճակների ծառայությունը հաղորդում է, որ 3 երեկոյան հրդեհներ են բռնկվել հայ-վրացական սահմանին գտնվող սարի վրա։ Անօթաչու թրջող սարքով նկարահանվել են հրդեհվող տարածքները։ Ըստ հաղորդագրության, վրացական կողմում այրվել է 20, իսկ հայկական կողմում 50 հեկտար տարածք։ Հրդեհների հիմնական օջախը գտնվում է Սադախլո գյուղի մոտ։ Ադրբեջանի Մայրաքաղաքի կենտրոնում գտնվող գրասենյակային շենքերից մեկում էլ Կասպյան Պլազա գրասենյակային կենտրոնում եւս հրդեհ բռնկվել, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Այրվող շենքից
հանդիպել են բոլոր աշխատակիցները, արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան ստորաբաժանումներն էլ փորձում են մարել հրդեհը։ Միջազգային ուշագրավ լուրերն առանձնացրել է Արուն Հայրապետյանը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, որը միակողմանի դուրս եկավ Իրանի հետ միջուկային համաձայնագրից և պարբերաբար քննադատում է պաշտոնական Թեհրանին, հիմա էլ հայտարարել է, որ պատրաստ է հանդիպել Իրանի նախագահ Հասան Ռոհանի հետ։ Այս հայտարարությունը Թրամփն արել է Սպիտակ տանը Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Միաժամանակ Միացյալ Նահանգների նախագահը նշել է, որ Իրանի ղեկավարի հետ հանդիպման համար նախապայմաններ չի դնի։ Եթե նրանք ցանկանան հանդիպել, ես պատրաստ եմ, ասել է Դոնալդ Թրամփը, ընդգծելով սակայն, որ Իրանին չպետք է թույլ տալ միջուկային զենք ունենալ։ Իտալիայի վարչապետն էլ անդրադառնալով Եվրամիությունից հնարավոր դուրս գալու հարցին հայտարարել է. Իտալիան իրեն հարմարավետ է զգում Եվրամիության շրջանակներում և չի պատրաստվում լքել այդ միավորումը։ ԱՄՆ և Իտալիայի ղեկավարները ընդգծել են նաև, որ մտադիր չեն հանել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Ավելին, Եվրամիության խորհուրդը պատժամիջոցների ցանկում է ներառել ռուսական 6 ընկերության։ Այդ ընկերությունները մասնակցել են Ղրիմի կամրջի կառուցման աշխատանքներին։ Եվրամիության պաշտոնական ամսագրում նշվում է, որ Ղրիմի և Սևաստոպոլի անօրինական բռնակցումը չճանաչելու միջոցների շրջանակում Եվրամիության խորհուրդը Կերչի կամրջի կառուցումը գնահատում է որպես Ուկրաինայի տարածքային ամբողջությունը, ինքնիշխանությունը և անկախությունը խախտող գործողություն։ Պաշտամիջոցները ենթադրում են Եվրամիությունում այդ կազմակերպություններին պատկանող արխիվների սառեցում և Եվրամիությունում գրանցված ֆիզիկական ու իրավաբանական անձանց համար նրանց որևէ միջոցներ տրամադրելու արգելք։ Թուրքիայի դեմ Միացյալ Նահանգների օգտագործած սպառնալիքների լեզուն անհարգալից է և բացարձակապես անընդունելի, հայտարարել է Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը։ Հայտարարության մեջ նշվում է, որ Թուրքիայի վերաբերյալ Միացյալ Նահանգների վերջին հայտարարությունները և որոշումները անուղղելի վնաս կհասցնեն ռազմավարական գործընկերությանը։ Անկարայի և Վաշինգտոնի միջև հարաբերություններում նոր լարվածությունն առաջացել էր ամերիկացի քահանա Էնդրյու Բրանսոնի ձերբակալության, որին թուրքական իշխանությունը մեղադրում է լրտեսության և ահաբեկիչներին աջակցելու համար։ ԱՄՆ պահանջում է անհապաղ ազատ արձակել նրան, սպառնալով պատժամիջոցներ կիրառել Թուրքիայի դեմ, եթե դա տեղի չունենա։ Հարց չեն նաև Թուրքիայի հարաբերությունները Գերմանիայի հետ։ Գերմանական լրատվամիջոցները հաղորդել են, որ նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը պաշտոնական հրավեր է ուղարկել Ռեջեփ Էրդողանին այցելելու Բեռլին, թեև հստակ ժամկետներ չեն նշվել։ Բունդեսթագում ներկայացված ընդդիմությունը պնդում է, Էրդողանի նման բռնապետը չպետք է Գերմանիա այցելի։ Էրդողանը այլևս ժողովրդավար պետության նախագահ չէ, նա իր երկիրը վերածել է Թուրքմենստանի կամ Ադրբեջանի նման բռնապետության։ Հայտարարել է ծագումով Թուրք Գերմանիայի կանաչների պատգամավոր հայոց ցեղասպանության ճանաչմանը կողմ հանդես եկող Ջեմ Օզդեմիրը։ Գերմանիայի արտգործնախարար Հայկո Մասն էլ հայտարարել է, որ Էրդողանը չի խուսափի ցավոտ թեմաներից, անգամ եթե Բեռլինում ամենաբարձր ընդունելությանն արժանանա։ Զիմբաբվեի սկանդալային նախագահ Ռոբերտ Մուգաբեի հեռացումից հետո, առաջին նախագահական ընտրությունից հետո, երկու հիմնական ֆավորիտները հայտարարում են հաղթանակի մասին։ Կոկորդիլոս մականունով հայտնի գործող նախագահ 75-ամյա Էմերսոն Մնանգանգվան գոհունակություն է հայտնել մասնակցության ցուցանիշի կապակցությամբ։ Ընդդիմության առաջնորդ Նելսոն Չամիսան էլ հայտարարել է, որ իր կուսակցությունը պատրաստ է արդեն կառավարություն ձևավորել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն առաջարկել է սպասել պաշտոնական արդյունքին։ Աֆղանստանի Ջալալաբադ քաղաքում զինված խումբը պատանդ է վերցրել տասնյակ մարդկանց պետական շենքերից մեկի դիմաց մի քանի պայթյուն իրականացնելուց հետո։ Վաշինգտոն Պոստը հաղորդում է 4 զոհի մասին։ Ըստ բժիշկների 2 հոգի ստացել է ծանր 8 հոգի թեթև վնասվածք։ Ոստիկանները հատուկ գործողություն են ձեռնարկել հարձակումը կասեցնելու համար։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։ Օրվա Քրեայ իրավական քրոնիկոնից մի քանի լուր Հայաստանի Հանրապետության ոստիկանության Շիրակի մարզային վարչության Գյումրի քաղաքի Մուշի բաժնում օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ Գյումրի քաղաքի թիվ 19 միջնակարգ դպրոցի համապատասխան փաստաթղթերում աշակերտների ցուցակներում և դասամատյաներում որպես տարբեր դասարանների աշակերտներ գրանցված են, թվով 16 անձանց տվյալներ, որոնք սակայն դպրոց չեն հաճախում և չեն մասնակցում դասապրոցեսներին։ Պարզվել է, որ Գյումրի քաղաքի 12 բնակիչներ տարբեր ժամանակահատվածներում իրենց ծնողների դիմումների հիման վրա ընդունվել են նշված միջնակարգ դպրոց, սակայն ուսումնական տարիների ընթացքում տևական ժամանակ որոշ դեպքերում ամբողջ ուսումնական տարվա ընթացքում բացակայել են Հայաստանից, այսինքն որևէ դասապրոցեսի չեն մասնակցել։ Մինչդեռ դպրոցի տնօրենը նշված փաստերը արձանագրելու և օրենսդրությամբ սահմանված կարգով համապատասխան ընթացք տալու փոխարեն ուսուցիչների միջոցով, ինչպես նաև անձամբ, դպրոցի պաշտոնական փաստաթղթերում կեղծ տեղեկություններ է մտցրել վերը թվարկված աշակերտների դասապրոցեսներին մասնակցելու կամ ավելի քիչ դասաժամերին բացակայելու վերաբերյալ։ Այդ գործողությունների հետևանքով էական վնաս է պատճառվել պետության օրինական շահերին, քանի որ նշված աշակերտների թվականակով դպրոցը ստանում է ֆինանսավորում։ Հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասի և 314-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։
Քնչական կոմիտեն առանձնապես խոշոր հափշտակության մեղադրանք է առաջադրել Արարատյան ավտոկայանի ներկայիս եւ նախկին տնօրեններին։ Ձեռք բերված փաստական տվյալների համաձայն տեխնիկական զնության համար քաղաքացիների կողմից պետական բյուջե մուծվան ենթակա հաստատագրված վճարները 3500-ից 10500-ական դրամ հափշտակելու դիտավորությամբ ընկերության տնօրինությունը առանց տրանսպորտային միջոցների տեխնիկական զնում անցկացնելու մատուցվող ծառայությունների վերաբերյալ վճարման հիմք հանդիսացող փաստաթղթերը կեղծելու միջոցով հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գումար։ Քնության տվյալներով առերևույթ չարաշահումներն արձանագրվել են 2015 թվականի հունվարից մինչև 18 թվականի հունիս ամիսն ընկած ժամանակահատվածում, որի ընթացքում ընկերությունը ունեցել է երկու տարբեր տնօրեն։ Ձեռք բերված ապացույցների համակցությամբ նշված ընկերության ներկայիս և նախկին տնօրեններին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 325-րդ հոդվածի 2-րդ մասով։ Դրանց նկատմամբ որպես խափանման միջոց են դրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Վերջիների կողմից որպես պատճառված վնասի մասնակ ի վերականգնում հուլիսի 30-ին քնչական կոմիտեի դեպոզիտի հաշվին է փոխանցվել եւս 2 միլիոն դրամ։ Այսպիսով Արարատյան ավտոկայան ՍՊ տնօրենների կողմից վերականգնվել է ընդհանուր 32 միլիոն ՀՀ դրամ։ Նախաքննությունը շարունակվում է։ Հաղթամարը դուրս է գալիս համաշխարհային բեմ, լեգենդը կվերածնվի Սառցե շոուի ժամանակ։ Եվգենի Պլյուշչենկոյի Սառցե արքաները Սառցե շոուի նոր ծրագրի համաշխարհային պրեմիերան, որի շրջանակում սառույցի վրա կցուցադրվի հաղթամար բացառիկ մյուզիկալ բեմադրությունը, տեղի կունենա Երևանում նոյեմբերի 25-ին։ Ներկայացման գլխավոր դերակատարներից մեկը աշխարհի կրկնակի չեմպիոն լեգենդար գեղասահորդուհի Իրինա Սլուցկայանը։ Աղթամար լեգենդը վերակենդանանում է հավերժական սիրո պատմությունը, վերածվում է Սառցե շոուի։ Անահիտ Աստվածուհու դերը աշխարհի կրկնակի չեմպիոն, 40 ոսկե, 21 արծաթե, 18 բրոնզե մեդալակիր լեգենդար գեղասահորդուհի Իրինա Սլոցկայայինն է։ Եվգենի Պլյուշենկոն դերակատարներին ընտրել է առանձնահատուկ բծախնդրությամբ։ Ինձ համար մեծ պատիվ է կատարել Անահիտ Աստվածուհու դերը, աղթամար լեգենդը, որը մեկ անգամից ավելի եմ կարդացել, մարդկանց սրտերը ստիպում է բաբախել։ Կարծում եմ, այս պատմությունը կապված է յուրաքանչյուր հայի հետ, այն ոչ ոքի անտարբեր չի թողնի։ Ներկայացում մյուզիկլը, երաժշտությունը կլինեն հայկական կոլորիտով ու անսպասելի լուծումներով, ասում է կոմպոզիտորը Ալեքսեյ Գալինսկին։ Հատուկ այս ներկայացման համար գրված երաժշտությունը կկատարեն Հայաստանի լավագույն երաժիշտները։ Արդեն աշխատանքները սկսվել են։ Ես հիմա վայելում եմ ձեր երկիրը, հուսով եմ դուք էլ նոյեմբերին կվայելեք ներկայացումը։ Հսկայական տեսաէկրանը, հատուկ էֆեկտները, ջուրն ու կրակը կլինեն ներկայացման դեկորները, նաև դրանց միջոցով կծավալվի դրամատիկ, բայց լուսավոր պատմությունը։ Մենք կանենք այնպես, որ հանդիսատեսից յուրաքանչյուրը դիտելով շոուն իրենցից մի մասնիկ տեսնեն։ Ձեր երկիրը իրականում յուրահատուկ է, ամեն անգամ այցելելով նոր վայր, գում եմ բուրըն էմոցիաներ, ինչն էլ ցանկանում եմ փոխանցել։ Սառցե շոուի առաջին հատվածում հայտնի գեղասահորդները հանդես կգան անհատական կատարումներով։ Երևանյան պրեմիերայից հետո կսկսվի Եվգենի Պլյուշենկոյի Սառցե շոուի նոր ծրագրի համաշխարհային շրջագայությունը։ Իզաբելա Հովանեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Շախմատի Հայաստանի տղամարդկանց հավաքականի անդամ աշխարհի գործող գավաթակիր Լևոն Արունյանը ջախջախիչ հաղթանակ է տոնել հավակնորդ Ֆաբիոնը կարուանայի նկատմամբ։ Speed Cheese Championship մրցաշարի շրջանակում կացած մրցախաղն ավարտվել է 25-65 հաշվով։ Մրցախաղի ընթացքում շախմատիստները 8 պարտիա են խաղացել 5 րոպե + 1 վայրկյան ժամանակարգով, 9 պարտիա 3 րոպե + 1 վայրկյան ժամակարգով և 10 պարտիա 1 րոպե + 1 վայրկյան ժամակարգով։ Բոլոր ժամակարգերում Արունյանի առավելությունը ահռելի է եղել։ 5+1 ժամակարգում Արունյանը հաղթել է 6-2 հաշվով, 3+1-ում 6.5-2.5 հաշվով, իսկ 1+1-ում 8-2 հաշվով։ 100 եզրափակիչում Արունյանի մրցակիցն է լինելու Գիրի Մամեդյարով զույգի հաղթողը։ Փոխարենը Լևոն Արունյանը նահանջել է ՖԻԴԵ-ի դասակարգման աղյուսակում գրավելով 13-րդ տեղը։ Դասակարգման աղյուսակի առաջատարը աշխարհի գործող չեմպիոն Նորվեգացի Մագնուս Կարլսենն է։ Լավագույն տասնյակում են հայտնվել նաև Ֆաբիանո Կարուանոն, Շախրիար Մամեդյարովը, Դին Լիժելը, Ուելսի Սոն, Անիշ Գիրին, Վլադիմիր Կրամնիկը, Մաքսիմ Վաշիե Լագրավը, Հիկարուն Ակամուրան, Սերգեյ Կարյակինը։ Հայ շախմատիստներից 100 լավագույնի մեջ ընդգրկվել են Գաբրիել Սարգսյանը, Հրանտ Մելքումյանը և Վլադիմիր Հակոբյանը։ Ավարտվել է Հայաստանում հեռահաղորդակցության առաջատար օպերատորներից մեկի Ռոստելեկոմի կազմակերպած ամենամյա ուսանողական ծրագրի այս տարվա փուլը։ Արդյունքներն ամփոփվել են հուլիսի 30-ին ընկերության գլխամասային գրասենյակում անցկացված հավաստագրերի հանձման արարողության ընթացքում։ Հաղթող մասնակցին մրցանակ է անցնել ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Բորիս Դեմիրխանյանը։ Ռոստելեկոմի կազմակերպած ամենամյա ուսանողական ծրագրին այս տարի մասնակցում է ընտրական փուլը հաղթահարած 25 ուսանող հանրապետության տարբեր բուհերից։
Նախագիծն ընդգրկում է ինտերակտիվ ուսուցողական եւ ճանաչողական դասընթացներ 10-ից ավելի թեմաների մասին. հաղորդակցություն, մարքեթինգ, բրենդինգ, իրավական ձևակերպումներ, վաճառքի հմտություն, աշխատաշուկայի առանձնահատկություն, ցանցային լուծումներ եւ երիտասարդներին հետաքրքրող այլ ուղղություններ։ Ծրագրի ընթացքում կազմակերպվել են նաեւ գործնական նախագծեր, անհատական ու թիմային աշխատանքներ։ Ուսանողները ներկայացրել են իրենց առաջարկներն ու լուծումները Ռոստելեկոմի գործունեության տարբեր ուղղությունների վերաբերյալ։ Հույսով ենք, որ մենք կարողացել ենք նաև իրենց տրամադրել և փոխանցել մեր հիմնական կարևորությունները, որոնք կարևորում ենք մեր կազմակերպության համար, ընթացիկ աշխատանքի և ոչ միայն որպես կառույց, նաև որպես սերվիս մատուցող կազմակերպություն։ Ծրագրի ավարտին հաղթող ճանաչվեց Հայ-Ռուսական Սլավոնական Համալսարանի Լրագրության ֆակուլտետի ուսանողուհի Իզաբել Բրոյանը, ով հնարավորություն ստացավ երամսյա վարձատրվող ուսուցում անցնելու իր նախընտրած ստորաբաժանման կազմում։ Առաջադրանքները շատ հետաքրքիր էին, ինձ համար ամենակարևորն այն էր, որ մենք կատարում էինք թիմային աշխատանք։ Ես շատ ուրախ եմ, որ հաղթանակը շնորհվեց մեր թիմին։ Կրեատիվ մտածողությամբ, ճկունությամբ, թիմային ոգով, գիտելիքներով արագ կողնորոշվելու ունակությամբ աչքի ընկած ուսանողներին, ինչպես եւ նախորդ տարիներին, ընկերությունում աշխատանքի առաջարկներ արվեցին։ Անի Օհանյան, Էպիկենտրոն։ Եվ թողարկման վերջում Վիոլյա Ջուր ընկերության հայտարարության մասին։ Վիոլյա Ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին եւ սպառողներին, որ պլանային աշխատանքներով պայմանավորված կդադարեցվի հետեւյալ տարածքների ջրամատակարարումը. Օգոստոսի 1-ին ժամը 10-ից մինչեւ օգոստոսի 2-ը ժամը 22-ը Արմավիրի մարզի Արշալույս, Ֆերիկ, Գեղակերտ, Ծաղկունք, Ծիածան, Հայթախ, Հովտամեջ, Մրքաստան, Խորոնք, Արտիմետ գյուղերի եւ Էջմիածին քաղաքի Անդրանիկի թաղամասի Արագածոտնի մարզի Օշական, Ոսկեվազ, Ոսկեհատ գյուղերի ջրամատակարարումը. Օգոստոսի 1-ին ժամը 10-ից մինչեւ օգոստոսի 2-ը ժամը 10-ը Սյունիքի մարզի Կապան քաղաքի բացառությամբ գործարանային փողոցի։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և շնորհակալություն է հայտնում ըմբռնման համար։ Այսքան այժմի համար, ցտեսություն։